9%, սա կրկնում եմ պարոն Վիգեն Հակոբյանի հարցն է, կարծում եմ մենք կանադառնանք, հա, ներկայացումից հետո ասեմ։ Գնահատեք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքը։ Լիովին դրական գնահատել է 8.2%-ը, 13.7%-ը ավելի շուտ դրական է գնահատել, ավելի շուտ բացասական գնահատել է 18.8%-ը եւ գրեթե 50%-ը 49.1%-ը ընդհանրապես բացասական է գնահատել վարչապետի աշխատանքը, այստեղ բերված են վերջի 2 տարվա տարբեր փուլերում իրականացված մեր հարցումների տվյալները, բայց ես նաև քննարկում եմ, որ շատ ճիշտ կլինի նաև մեր կողմից, որպեսզի մենք 2018 թվականից ի վեր այս հարցը ներառել ենք տարեկան 2-3 անգամ առնվազն եւ ունենք այդ ցուցանիշները, տեսնենք ինչպիսի դինամիկա նայելուց ես կարծում եմ կտեսնենք գաղավիժումը կտեսնենք, հա, այդ ցուցանիշի։ Եվ վերջի հարցը, եթե առաջիկա կիրակի օրը լինեն խորհրդարանական ընտրություններ, որ կուսակցության կամ դաշինքի օգտին կքվեարկեիք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը նշել են 13.1%-ը, Հայաստան դաշինք նշել է 10.4%-ը, իդեպ վերջի ես երկու փուլերի ընթացքում Հայաստան դաշինքը բավականին զգալի փոփոխություններ է գրանցել։ Դրական։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն 3.3%, Պատիվ ունեմ դաշինք 3.1%, Սամվել Կարապետյան 2.8%, սա այլերով եկել են, մենք ներառել ենք, որովհետև էլի եմ ասում, կարծում եմ անհրաժեշտ է այս տվյալը ևս երևար։ Դոկ կուսակցությունը 2.5%, Հանրապետություն կուսակցություն 1.8%, Հայաստանի շնորհապետական կուսակցություն 1.5%, իդեպ եթե հիշում եք անցած փուլի ժամանակ եւս այս կուսակցությունը դուրս էր եկել, նոր կուսակցություն է։ Գուրգեն Սիմոնյան, հա։ Հայ հեղափոխական դաշնակցություն 1.5%, Հայ ազգային կոնգրես կուսակցություն 1.5%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 1.4%, Ապրելու երկու կուսակցություն 1.2% եւ ազգային ժողովրդական բևեռ 1.1%։ Այլ շատ քիչ տոկոսներով նշվել է 4.1%, մենք ընդհանրացրել ենք, դժվարացել են այս հարցին պատասխանել 11.5%-ը, հրաժարվել են պատասխանել 4.5%-ը եւ գրեթե 35%-ը նշել է, որ ընդհանրապես չեն քվեարկի, այսինքն չեն մասնակցել ընտրություններին։ Այսքանը, շնորհակալություն ձեր ուշադրության համար, եթե իմ հարցեր կա, խնդրեմ, պարոն Հակոբյանը։ Պարոն Հակոբյանի հարցադրման մեջ անունները դուք եք տվել, թե չէ, բաց հարցա պատասխանումն են, մենք չենք առաջարկում, այլ սրանցից ասում ենք ում եք համարում։ Գիտեք, առաջարկը այսպեսին էր մոտորապես, սա երկրորդ անգամ է ինձ առաջարկվում է, եթե հարց ունեմ, այսպես ասեմ։ Առաջարկը ես քանի որ մասնակից չեմ սոցիոլոգիայի, ես ընդհանրապես բանն եմ, իդեան եմ տվել, այսինքն ես նույնիսկ կարող եմ ասել, ես գալուց առաջ մի հատ նայեցի ինչ էի բան արել, ես նույնիսկ ասում եմ ում է ինքը համարում